Նախ ուզում եմ ասել, որ ընդդիմախոսների նկատմամբ քրեական գործերի հարուցումը ընդհանրապես և կալանքի կիրառումը հատկապես այս իշխանությունների ձեռքին դարձել է քաղաքական հետապնդման և իրենց իշխանությունը պահելու միջոց, և իմ խորին համոզմամբ դա արվում է գլխավոր դատախազության և ԲԴԽ-ի ձեռքերով։ Սա մեկ։ Երկրորդ հերթին գլխավոր դատախազը, դատախազության ներկայացուցիչը կիրառեց այդ նույն պրակտիկան մեղքը նախկինների վրա բարդելու, նաև մեղքը բարդեց փաստորեն դատավորների վրա, ինչ որտեղ նաև գործադիր, օրենսդիր իշխանության վրա, բայց իրականում մեղքի շատ մեծ բաժին ունեն առաջին հերթին հենց իրենք, ու ես ուզում եմ ընդգծել մեկ հանգամանք, ուշադրություն հրավիրել այդ հանգամանքի վրա, որ փաստորեն կարգապահական վարույթներ են հարուցվում բացառապես այն դատավորների նկատմամբ, ովքեր ըստ հանրային տարածված կարծիքի դրսևորում են ինքնուրույնություն և չեն կատարում իշխանությունների հրահանգները, բայց զրո կարգապահական վարույթ է հարուցվում, կրկին ըստ հանրային տարածված կարծիքի իշխանությունների հրահանգները կատարող կամակատար դատավորների վրա։ Առնվազն կարող եմ երկուսի անունը մեջ բերել, օրինակ Արմեն Դանելյան, Մնացական Մարտիրոսյան, Էլիկան, բայց այս երկուսը շատ ակնառու են և մարդիկ շատ լավ ճանաչում են նրանց, ուզում եմ նաև այս հանգամանքի վրա ուշադրություն հրավիրել, որ այն դատավորները, ովքեր չեն կատարում իշխանությունների հրահանգները և ապօրինի կալանքի այդ որոշումները չեն կայացնում, նրանց նկատմամբ և ընդհանրապես իշխանությունների հրահանգները չեն կայացնում, նրանց նկատմամբ կարգապահական վարույթներ են հարուցվում և հետապնդման են ենթարկվում։ Երկրորդ հերթին ես ուզում եմ ընդգծել, որ քաղաքական հակառակորդների նկատմամբ բացառապես կիրառվում է կալանքի պատժամիջոցը, օրինակ Արուշ Արուշանյան, Մանվել Փարամազյան, Արթուր Սարգսյան, Մխիթար Զաքարյան, Արմեն Չարչյանի դեպ, որի առողջությունը քայքայվեց կալանքում, ապօրինի կալանքում գտնվելու ժամանակ, ահա այսպիսի դեպքերում կիրառվում է կալանքը, և սա առնվազն տարօրինակ է։ Համեցեք, պան Հովանեսյան։ Շատ ներողություն, իսկ նախկինների վրա մեղքը բարդելու առումով ինչու է ասում, որովհետև դուք ասացիք դա կարող է լինել դատախազների համոզմունքը, բայց դատավորը ինքը պետք է որոշի, դատարանը ինքը պետք է որոշի, իրավաչափ է այդ համոզմունքը, թե չէ, հետևաբար եթե կալանքն է կիրառվում, ուրեմն դատավորի համոզմունքն է, այդ առումով է ասում, որ մեղքը բարդում եք դատավորների վրա։